Խաղաղություն ձեզ սիրելիներ։ Վերջերս խոսակցություն ունեի իմ սիրելի բարեկամներից մեկի հետ, ով կարծիք հայտնեց ասելով, թե արդյոք մարդիկ հավատում են հավիտենական կյանքին։ Արդյոք մարդը անդրադառնում է իր կյանքի մեջ, որ այս կյանքից բացի գոյությունն ունի ուրիշ վիճակ, որ հավիտենությունն է։ Այո, իսկապես այդպես է սիրելիներ, դժվար է հավատալ։ Դժվար է մանավանդ 21-րդ դարում, երբ տեխնիկական այս զարգացման մեջ, առաջընթացի մեջ, եթե առաջընթաց կարելի է կոչել այս շրջանը, եւ այս ամեն ինչի մեջ խոսել ու անդրադառնալ կամ մտորել ու խորհել հավիտենության մասին, այն կյանքի, որ մենք չենք տեսել, բայց պետք է հավատանք, որ կա։ Մեր Տեր Իսուս Քրիստոս իր քարոշչությունը ծավալեց երկրի վրա մեկ նպատակով, որպեսզի յուրաքանչյուր քրիստոնյա կարողանա Քրիստոսի միջոցով բացել իր համար հավիտենությունը ապրելու այդ մեծ շնորը, այդ մեծ ողորմությունը։ Սիրելիներ, սակայն այսօր մենք շատ դեպքերում քրիստոնեությանը նայում ենք այս կյանքում կիրառվող մի երևույթ, մի գաղափարախոսություն, հավատքի ձև, որ պետք է քրիստոնյա լինել այս կյանքում լավ ապրելու համար, այլ բանի համար անհրաժեշտ չէ քրիստոնեությունը։ Եվ այդտեղ սխալվում է մարդը, որովհետև քրիստոնեության նպատակը այս կյանքը չէ, քրիստոնեության նպատակը Աստծո հետ հավիտենական կյանքն է։ Այդ մասին է խոսում մեզ Սուրբ Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված իր առաջին նամակի 15-րդ գլխի մեջ։ Իսկ եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եվ եթե Քրիստոսը հարություն չի առել, իզուր է ձեր հավատը, և դուք տակավին ձեր մեղքերի մեջ եք։ Իսկ արդ, ովքեր ննջեցին Քրիստոսով, կորան արդյոք։ Եթե միայն այս կյանքի համար ենք հույս դրել Քրիստոսի վրա, բոլոր մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Ահա, սիրելիներ, Պողոս Առաքյալի խոսքը, Քրիստոս հարություն է առել, որպեսզի մեզ ցույց տա հավիտենական ճանապարհը։ Այո, անհավատ մարդը պետք է նաև հարցնի, թե արդյոք հարություն է առել Քրիստոս։ Սակայն այդ հարցադրումները այլևս տեղին չեն, որովհետև մեր կյանքը քրիստոնյական հավատքի վրա է խարսված։ Այո, ես, դուք, մենք հավատում ենք, որ Քրիստոս հարություն է առել, եւ այդ հարությունը հանուն այն բանի էր, որպեսզի մենք տեսնենք հավիտենական կյանքը, մենք տեսնենք այդ ճանապարհը։ Եթե մեկը ուզում է իր համար բացել հավիտենական կյանքի տեսությունը իր կյանքի մեջ, ապա պետք է նախ եւ առաջ ճանաչել եւ հավատալ հարություն առած Քրիստոսին։ Այլապես, եթե այդպես չէ, այս կյանքի համար է, մենք ամենա տկար մարդիկ ենք այս կյանքում, որովհետև քրիստոնեությունը ավելին է, քան այն կյանքը, որ այսօր մենք յուրաքանչյուր մեկս ապրում ենք այս երկրում։ Աստված օրհնի ամենքիս։